Ես ուզում եմ, որ մենք գնահատենք 3 տեղի ունեցած պատմական իրադարձությունը, երբ Հայաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ստորագրեցին TRIP նախագծի իրականացման շրջանակային հուշագիրը։ Ինչով է պատմական։ Պատմական է դրանով, որ նախ բոլոր զրպարտողները ստացան իրենց պատասխանը։ Որոնք մեզ մեղադրում էին, թե մենք միջանցք ենք խոստացել։ Ես հիմա ձեզ մեջ բերեմ 3 նախաստորագրված փաստաթղթից։ Կողմերը ճանաչում են, որ Հայաստանը լիակատար ինքնաշխանություն, տարածքային ամբողջականություն եւ իրավազորություն է պահպանում Հայաստանի ինքնիշխան տարածքում TRIP-ի իրականացման բոլոր գոտիների նկատմամբ եւ հաստատում են, որ սույն համաձայնագիրը եւ TRIP-ը նպատակ ունեն ծառայելու որպես առանցքային մեխանիզմներ հանուն խաղաղ եւ ինքնիշխան Հայաստանի։ Սա մի մեջբերում։ Եվ հաջորդ մեջբերումը, որով ամբողջանում է։ Կողմերն ընդունում են, որ Հայաստանը պահպանում է լիակատար ինքնիշխանություն եւ իրավազորություն իր սահմանների եւ մաքսային գործառույթների նկատմամբ։ Ահա եւ բոլոր զրպարտողների պատասխանը։ Միջանցքի թեմա չկա։ Միջանցքի թեմա չի էլ եղել։ Այդ պատերազմի եռագլուխ կուսակցություններ, որ օտար երկրյա գործակալական գործունեություն ծավալելով անընդհատ մեյդան էր բերում այդ թեման, փորձելով Հայաստանի ժողովրդին ահաբեկել եւ փորձելով Հայաստանի կառավարությանը լեգիտիմ իշխանությանը վարկաբեկել, այդ տրամաբանության մեջ Հայաստանում իրականացնել իշխանափոխություն, հետո տրամադրել այդ միջանցքը, ասելով, որ դա մեր կառավարության ստանձնած պարտավորությունն է, որ ուրիշ տարբերակ չկա եւ մենք դա պետք է անենք։ Այդ նույն տրամաբանությամբ, այդ նույն մարդիկ այսօր փորձում են թելել 300 ադրբեջանցիների վերադարձի թելը։ Սկզբից ես մտածում էի, թե այդ մարդիկ խելագար են Հայաստանում այդ խոսույթները զարգացնելով, բայց ամեն օրվա հետ համոզվում եմ, համադրելով նաև հրապարակված փաստերը, համոզվում եմ, որ նրանք խելագար չեն, նրանք սառնասիրտ գործակալ են, նրանք սառնասիրտ լրտես են եւ եռագլուխ պատերազմի կուսակցությունը, եռագլուխ մաֆիան, եռագլուխ լրտեսական համակարգը 2026 թվականի հունիսի 7-ին պետք է գլխատվի։ Պետք է գլխատվի Հայաստանի Հանրապետության ժողովրդի ձեռամբ։ Չկա 300,000 կամ որևէ ադրբեջանցու վերադարձի թեման, դա լրտեսական հերթական օպերացիան է, որով պատերազմի լրտեսական մաֆիոս եռագլուխ կուսակցությունը փորձում է խաթարել Հայաստանի անցումը կոնֆլիկտի փակուղուց դեպի խաղաղության խաչմերուկ։ Եվ սա պետք է արժանանա գնահատականի։ Մենք փակել ենք այդ թեման
փակելով նաև Ղարաբաղյան շարժման էջը եւ սա պատմական իրադարձություն է։ Ես ուզում եմ անկեղծ ասել նորից եւ ուզում եմ, քանի որ Աբովյանում նաև Ղարաբաղից եկած շատ ժողովուրդ կա, ես ուզում եմ նրանց ասել, որ ի վերջո մենք պետք է առերեսվենք ճշմարտությանը։ Սիրելի ղարաբաղցիներ, ձեզ 30 տարի պահել եմ պատանդ, որպեսզի մեզ եւ ձեզ օգտագործեն Հայաստանի պետականությունը վերացնելու համար, որ օգտագործեն Հայաստանը բզկտելու եւ մասնատելու համար, Լաչինի միջանցքի տրամաբանության մեջ մեղրիով միջանցք ստանալու համար, բայց մենք կասեցրել ենք այդ գործընթացը, մենք սկզբունքորեն պաշտպանել ենք Հայաստանի ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը եւ այսօր Հայաստանը անվտանգ է ավելի քան երբևէ, խաղաղ է եւ բարեկեցիկ է ավելի քան երբևէ։ Եվ ես ուզում եմ նորից դիմել Ղարաբաղի մեր ժողովրդին 2023 թվականից մինչև օրս մենք Ղարաբաղի ժողովրդին հատկացրել ենք 200 միլիարդ դրամ, որպեսզի ձեզ պարզ լինի, թե դա ինչ թիվ է 2018-ից մինչև 2025 թվականը մենք Կոտայքի մարզու այսքան գործ ենք արել, ներդրել ենք 107 միլիարդ դրամ։ Մենք, բայց Ղարաբաղի ժողովրդին 23 թվից այսքոմ մենք հատկացրել ենք 200 միլիարդ դրամ, արդեն 6000 ընտանիք ստացել է բնակարանի ձեռքբերման վկայագիր Հայաստանի կառավարությունից։ Առաջիկա 10 տարվա ընթացքում մենք նախատեսում այսօր, որ բաց են պահում, ուզում եմ բացել վերադարձի թեմաները, այդ թեմաները փոխկապակցված են, մենք փակել ենք եւ դուք պետք է հասկանաք, որ ձեզ ուզում եմ պահել պանդուխտի եւ գաղթականի կարգավիճակում, որ ձեզնով, մեզնով ծնկի բերեն Հայաստանի անկախությունը եւ պետականությունը։ Մենք ձեզ ասում ենք, հայրենիքը պետությունն է, հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է։